morning, everyone. And first of all, I would like to thank very much Բարի լույս բոլորին եւ հատուկ շնորհակալություն ուզում հայտնել պրոֆեսոր Աբրահամյան կազմակերպիչներին այս համաժողովին հրավերելու համար։ Սա առաջին այց է Հայաստան, ձեր հրաշալի երկիր, շնորհակալություն։ Այս դասախոսության ընթացքում կուզենայի ներկայացնել մի նոր մոտեցում, որը օգնում է առաջ տանել քաղաքի սոցիալական կյանքի մարդաբանական նոր ընկալումը, այսպես կոչված ինտուիտիվ թաղի հասկացությունը։ Եվ սասելով անդրադառնում այս զգացումներին, այն մտածումներին, որոնք մարդիկ ունեն իրենց մտքում եւ որը կապված է քաղաքի որոշակի թաղերի հետ, այս ինտուիտիվ թաղերը իրենց տեսակով տարբերվում են այսպես կոչված վարչական շրջաններից, ռայոններից։ Դրանք առաջանում են ռիվայլ աղբյուրներից։ Դա բնակիչների ինքնուրույն ընկալումներն են, ինքնուրույն ապրած կյանքն է եւ արժեքներն են, որոնք ձևավորվում են։ Ինչն է դարձնում ինտուիտիվ թաղերի ուսումնասիրությունը կարևոր։ Դրանք սուբյեկտիվ են, այն իմաստով, որ բխում են ընկալումներից, զգացումներից, որոնք կան քաղաքի տարբեր թաղամասերի առնչությամբ, եւ դրա հետ մեկտեղ դրանք օբյեկտիվ են կամ ունեն ինչ որ օբյեկտիվ կրող, քանի որ այդ կերպարները, այդ պատկերները շատ հաճախ դառնում են կարևոր դերակատարներ, ազդում են մարդկանց փոխհարաբերությունների վրա, միջանձնային հարաբերությունների վրա, երբեմն ազդում են մարդկանց կայացած որոշումների վրա, այսինքն որտեղ բնակվել, որտեղ չբնակվել, որտեղ ներդնել գումարները, որտեղ ոչ։ Եվ բնակչության նմանատիպ որոշումների հանրագումարային ազդեցությունը դարձնում է դրանք այդ կերպանները շատ կարևոր փոփոխության գործակալ, հատկապես այն իմաստով, թե ինչ փոփոխություն են տեղի ունենում նրանց բնակավայրում, նրանց հարևանությամբ, եւ այն իմաստով դրանք դառնում, այդ իմաստով դրանք դառնում են քաղաքում տեղի ունեցող փոփոխությունների ակտիվ մասնակից։ Ինտուիտիվ թաղը կամ թաղամասը սոցիոլոգիական տեսանկյունից առանձին ինչ որ երևույթ չէ, այլ ավելի շատ համատեղ միասնական ձևավորված պատկերացումն է այդ վայրի վերաբերյալ։ Իմ առաջարկությունը գաղափարը այն է, որ այս կերպարների ձևավորումը ըստ էության կապված են պատմության վերաձևակերպման հետ, որոնք, այսինքն, փորձ է կատարվում նորից ձևավորել հին պատմությունը, եւ դա անում են այն մարդիկ, ովքեր բնակվում են այդտեղ, եւ այս իմաստով դրանք վերածվում են մեծ հուշարձանների կամ կարևոր կետերի, որոնք կան քաղաքի պատմության մեջ։ Պրոֆեսոր Աբրահամյանը լավ ուսումնասիրել է Երևանում եղած նմանատիպ կարևորագույն հուշարձաններն ու կետերը, սակայն այս դեպքում ինտուիտիվ թաղերը ավելի, այսպես ասած, ցրված են քաղաքի ամբողջ տարածքում եւ ավելի շատ կապված են գլոբալիզացման նաեւ որոշակի ձգտումների հետ։ Ինտուիտիվ թաղերը հաճախ համատվում են այլ ինտուիտիվ թաղերի հետ, շատ հաճախ մրցակցային եղանակով, երբեմն նույնիսկ հակամարտային եղանակով, կան պայքարներ ընդվորում ոչ միայն արժանապատվության կամ իմաստի տեսանկյունից առանձին վրցված թաղը, այլ նաեւ ամբողջ այդ տարածքների արժեքի եւ արժանապատվության տեսանկյունից։ Դրա համար էլ քաղաքային իշխանությունները կատարում են տարբեր թաղերի գնահատում եւ տարբեր կերպով դա տեսաներ է դարձնում։ Օրինակ, երբեմն ներդրումներ են կատարվում կոնկրետ թաղերում, ենթա կառուցվածքներ կառուցելու, եւ դրան հակառակ անտեսվում են այլ թաղամասերը, որոշում է կայացում փողոցից վերացնել, այսպես ասած, փողոցային առևտրի կետերը եւ վերացնել որոշակի շինություններ եւ դրա փոխարեն կառուցել հյուրանոց կամ առևտրի կենտրոն։ Դրա հետ մեկտեղ ձևավորվում են նաեւ քաղաքացիական հասարակության որոշակի շարժումներ, լինում են որոշակի վայրեր, որոնք դառնում են քաղաքական բողոքի ակցիաների
կոնկրետ կետեր եւ ստանում նոր իմաստ եւ ինտուիտիվ թաղերի գաղափարը գալիս է իմ մանկության հուշերից եւ անձնական փորձից։ Դրա համար օգտագործում եմ ինտուիտիվ։ Ես մեծացել եմ Շոտլանդիայի մայրաքաղաք Էդինբուրգի հին թաղերից մեկում։ Այս էլ ձեզ պատկերը, որը մենք թարգմանիչներից չենք տեսնում։ Սա Էդինբուրգն է։ Ամեն օր ճամփորդում էի քաղաքով մեկ, որպեսզի հասնեի իմ դպրոց։ 12 տարեկան է, երբ ընկերներիս հետ ստեղծեցինք դպրոց քաղաքի մի պատկեր, և մեր պատկերացումով քաղաքը բաղկացած էր 7 տարբեր շրջաններից։ Մեզ համար դա կարևորում էր դրանով, որ այդ թաղամասերում բնակվողները տարբեր ակցենտ էին օգտագործում, տարբեր ակցենտով էին խոսում։ Մենք գաղափար չունենք, որը պատկերացում դասակարգերի, դասային պատկանելության, սոցիալական խմբերի մասին։ Մենք ունենք այսպես կոչված Meadows թաղամասը, որոնց հետ մենք թշնամական հարաբերությունների մեջ ենք, հանդիպում ենք երբեմն լողավազանում, կամ պիտի նրանցից խուսափենք, կամ պիտի կռվենք իրար հետ։ Պատկերացրեցիք, չէ՞։ Այդ Meadows կոչված թաղամասում ապրում էին մեր թշնամիները, և այն նման բաների մասին չէ, բացին եմ խոսելու այսօր։ Տեսականորեն կուզենայի անդրադառնալ որոշակի գաղափարներին, որոնք ներկայացրել Lefevre-ը, որը ներկայացրել է Աբիտի և Կախտի գաղափարները, մեկը ապրելու միջավայրը, մյուսը հարևանությունը, որտեղ որ կան որոշակի հետաքրքրություններ, նախապաշարումներ, որոնք կապված են քաղաքի հետ։ Խոսքը գնում է քաղաքի իրավունքների և այդտեղ բնակվողների, հարևանության բնակվողների իրավունքի մասին, որպեսզի իրենք կարողանան օգտվելով այդ իրավունքներից կապվեն քաղաքի հետ և շփման մեջ մտնեն քաղաքի հետ։ Եվ խոսքը գնում է նաև քաղաքային տարածքի որակի մասին, որը ինքը համարում էր կենտրոնական նշանակություն ունեցող։ Չկա քաղաքային իրականություն, եթե չկա քաղաքի կենտրոն, եթե այդտեղ հավաքված չեն և այդ դրա հետ կապված չեն բոլոր օբյեկտներն ու սուբյեկտները։ Սա նաև ենթադրում է, որ մարդ չի ցանկանում կտրվել քաղաքային իրականությունից սեգրեգացիայի կամ խտրականության միջոցով, այսինքն չի ցանկանում հրաժարվել կենտրոնական դերակատարումից։ Lefevre-ի աշխատանքներից շատերը իդեալականացնում են Կախտիեի հասկացությունը կամ հարևանության հասկացությունը, որը ինքը ներկայացնում է որպես տեղական կյանքի ձև, որպես այսպես ասած էմանսիպացված քաղաքաբնակություն, այսինքն դա մոտեցնում է իր կարծիքով իրեն քաղաքի իդեալին։ Լավ, իսկ ինչ անել, եթե քաղաքի իրականությունը աշխատում է այդ գաղափարներին և այդ իդեալներին դեմ։ Եվ այստեղ այս իմաստով հետաքրքիր է նայել սոցիալական մարդաբանության մոտեցումները։ Քաղաքներում սովորաբար քանդվում են հին տարածքները և առևտրային սկզբունքով, այլ ոչ թե հարևանության սկզբունքով են կառուցվում նոր թաղամասեր։ Այսինքն դուք ստանում եք իրավիճակներ, ինչպես իմ ընկերներ ասում ինձ, երբ ապրում ես այդ հին թաղամասերից մեկում, որոնք ինչ-որ մի պահ եղել է համարժեք և հաճելի, բայց հետո դրանք անտեսվել են և դարձել են սև և մութ ուժերի բնակության վայր։ Եվ արդեն երեխան ասում է ծնողին, արի գնանք այս սարսափելի տեղից, և հայրը ասում է, չէ, սա մեր տունն է, այստեղ դու ես ծնվել, մենք մնալու ենք այստեղ։ Եվ սա այն
բարդ երբեմն իսկ հակասություններով լի իրավիճակն է, որը հաճախ ձևավորում է հետ սոցիալիստական քաղաքներում։ Ես օգտագործում եի ավելի շատ շրջան բառը, քան հարևանություն բառը։ Եթե հարևանություն բառն եք օգտագործում, անգլերեն դա ենթադրում ինչ-որ դրական համայնքային մի երևույթ, որտեղ մարդիկ իրար հետ շատ լավ են վերաբերում։ Իսկ արևմտյան մարդաբանությունը ձևավորել է մի սահմանում, որը որ հիմնված է ամերիկյան ապրելակերպի վրա և անդրադառնում է նմանատիպ համագործակցությանը մարդկանց միջև։ Հետ սոցիալիստական քաղաքներում քաղաքական և պատմական տեսանկյունից լրիվ տարբերվում են։ Դրանք ընդհանրապես ամերիկյան իմաստով հարևանություն չեն ստեղծում։ Եվ սա նաև կապված այն հետ, որ սովետական շրջանում եղել են, կամ խորհրդային շրջանում եղել են բավականին խոշոր տեղափոխումներ, ազգերի տեղափոխումներ, և Կախտիեն, որը Լեֆևրով նկարագրել է Փարիզի օրինակով, որևէ կերպով չի առնչվում և աղաց չունի այդ երևույթի հետ։ Հիմա Ուլան-Ուդեն Բուրյատիայի մայրաքաղաքը ուսումնասիրել եմ և կներկայացնեմ որպես օրինակ։ Հազարավոր մղոններով հեռու է Երևանից և բառացիորեն և սիմվոլիկ տեսանկյունից, բայց միգուցե կարելի է այն հետաքրքիր նկատել և համեմատել Հայաստանի հետ, Երևանի հետ ներկայացնում, գտնել որոշակի նմանություններ և տարբերություններ։ Բոլոր հետ սոցիալիստական, հետ խորհրդային քաղաքներ ունեն առնվազն մեկ հատկանիշ, որը դրանց իդեոլոգիական վերակառուցումն է և նախորդող քաղաքային լանդշաֆտների վերաիմաստավորումն է։ Սա այսպես կոչված սոցիալիստական կենտրոնի ձևավորումն է, որը բաց է բոլոր քաղաքացիների համար։ Նման քաղաք է եղել Ուլան-Ուդեն, որը կառուցվել է Պլոշիթ Սովետով կոչված հրապարակի շուրջ։ Դրա կենտրոնը կետը Լենինն էր, Լեոնի արձանն էր բնականաբար կենտրոնական մասում, գլուխն էր դրված Լենինի։ Երբ ես այնտեղ էի խորհրդային շրջանում, սա այսպես կոչվեց կվազի սուրբ սրբավայր էր դարձել քաղաքի ամենալուսավորված կետն էր և այն կետն էր, որտեղ տեղի ունեմ հետագայում սկզբում քաղաքական այսպես կոչված տոնախմբություններ են, ապա քաղաքական բողոքի ցույցերը։ Շատ կոմունիստական հակվածություն ունեցող քաղաք էր, բավական երկար ժամանակ արդեն խորհրդային միության փոխզումից հետո կոմունիստական կուսակցությունը շարունակում էր մնալ այստեղ իշխանության, քաղաքի փողոցների անվանումները չեն փոխվել, հիմնական փողոցը Լենինի փողոտանն է դեռ, որը էլի գնում է Պլոշիթ Սովետով, հետո Պլոշիթ Ռևոլյուցիա, և կենտրոնական փողոցները, ասենք Կուիբիշևի, Սվերդլովի, Կիրովի անվան փողոցները և այլն։ Պլոշիթ Սովետով, այսինքն խորհրդային հրապարակը, պետական հիմնարկներով է այսպես շրջապատված, կենտրոնական փոստ, հետախուզական դաշնային բյուրոյի գրասենյակ և այլն և այլն։ Եվ ըստ էության քաղաքը ըստ էության ունի երկու բևեր կառավարման և առևտրային բևեռները, մի տեղ պետական մարմիններն են, պետական շենքերն են, մյուս տեղը հիմնական առևտրային։ Մինչ խորհրդային շրջանը դա ռազմական քաղաք էր, որտեղ բնակվում էին զինվորականներ և հրեաներ, որը կառուցվել էր 17 թվականում ստեղծված կազակների ամրոցի փոխարեն։ Ուրեմն, Լենինի գլուխներ, որի հետևում կառավարական շենքերի թաղամասներ և հետո այս առանձին առևտրային թաղամասներ, որտեղ որ այսպիսի գեղեցիկ շենքեր էին կառուցված, որտեղ բնակվում էին այդ առևտրականները,
Հիմա շենքերն են մասը բնակեցված են աղքատ բնակչությամբ, բայց թաղամասը այս թաղամասը հայտնի է որպես Բոժնի ռայոն, որտեղ այնտեղ ավելի շատ կան փոքր բուրյատական սրճարաններ, հացատներ եւ այլն։ 19-րդ դարի վերջում սա մոտավորապես 97%-ով բնակեցված է ռուսներով եւ ընդամենը 3% բուրյատներ էին բնակվում։ Միայն 1930-ական, 40-ական թվականներն էր, որ բուրյատները սկսեցին բնակել քաղաքում։ 70-ական, 80-ականներին սկսեցին աշխատել արդեն գործարաններում եւ վերջերս արդեն եղավ զանգվածային ներհոսք աղքատացող գյուղական բնակավայրերից եւ սրա շնորհիվ բուրյատների թիվ աճած եւ չնայած այդ ներհոսքի միայն 1/3-ն է քաղաքի բնակեցված բուրյատներով։ Եթե հիշենք Լեֆեբրի գաղափարը քաղաքի իրավունքի մասին կամ ճիշտ քաղաքի իրավունքի քաղաքի իրավունքի մասին, ապա կարելի է խոսել, որ բուրյատները ունեն իրավունք օգտվելու այն քաղաքից, որը եղել եւ դեռևս մնում է ռուսական քաղաք, բայց հանդեսանում է բուրյատական հանրապետության մայրաքաղաքը։ Ուլան-Ուտեն ունի մի պատմական հատկանշել, որը նման է հետխորհրդային բոլոր քաղաքներին, բացի Երևան ծերվիթե։ Խոսքը գնում է արդյունաբերական քաղաքներ մասին եւ արդյունաբերական մոտեցումների կամ արդյունաբերական նախարարության այն ազդեցությունը, որի շնորհիվ որևէ քաղաք չի ունեցել, այսպես ասած, զարգացման գլխավոր հատակագիծ, եւ գլխավոր հատակագիծը, եթե կազմվել է, ապա ճարտարապետների որևէ փորձեր ձևավորել քաղաք, որը կունենա հստակ դիմագիծ, ըստ էության զրոյացվել են։ Ուլան-Ուտեում կա ուրեմն տուրբինների վերանորոգման գործարան ունեն, մսամթերքի արտադրության գործարան ունեն նաև օդանավերի կառուցման գործարան։ Սկզբնական շրջանում ձևավորվել է ՊՎԶ-ն, այսպես կոչված, այսինքն պարոտուրբիններ արտադրող գործարան, որը որ արվել է հիմնական տրանսիբի նպատակներով։ Այս տարածքը ունի սեփական էր շենքերը, ունի նաև թատրոնի շենք, որը ունի բավական մեծ դահլիճ, ունի այգիներ եւ պուրակներ, որոնք որ նախատեսված են եղել այդ տարածքում բնակվող բանվորների համար, եւ սա, այսպես կոչված, ստալինյան շրջանում կառուցված տարածք է, որտեղ որ նաև եղել է տեղադրված Լենինի արձան, հետագայում հսկայական արձան։ Սա, այսպես կոչված, Սոցգորոդոկն է, սոցիալական քաղաք։ Սա քաղաքի կենտրոնից շատ հեռու չէ, բայց առանձնացված է քաղաքից անտառով, եւ միայն տրամվայով է հնարավոր հասնել տեղ։ Այլ գործարաններ արդեն կառուցվել են արվարձաններում, որոնցից մի մասը նույնիսկ 7 կիլոմետր հեռավորության վրա է Լենինի գլխից։ Եվ արդյունքում Ուլան-Ուտեն բավականին ծրված քաղաք է, տարածված քաղաք։ Ստալինյան շենքերը ՊՎԶ-ի համար կառուցված, բացառություն է այլ արդյունաբերական ձեռնարկությունները այդքան գումարներ չեն ունեցել եւ կարողացել են կառուցել երկհարկանի շենքեր, որոնք կառուցված են աղյուսից եւ փայտից, եւ որոշ շենքեր նույնիսկ հիշեցնում են բարակներ։ Դրանք շրջապատված են գարաժներով եւ արհեստանոցներով, այսօր մինչև այդ շրջապատված են եղել պտղատոյակիներով, բանջարեղենի պլանտացիաներով եւ այլն։ Սա այդ տարածքն է,
բնականաբար այստեղ եւ այնտեղ կառուցվել են նոր շենքեր, նաեւ դրանք Խրուշչովյան շենքեր են, որոնք ավելի ստանդարտ շենքեր են, եղել են նաեւ պանելային բարձրահարկ շենքեր, որոնք հետագայում են կառուցվել, լցրել են այդ գործարանների միջև եւ այդ թաղամասերի միջև եղած տարածքները։ Սրանք շատ բնորոշ են խորհրդային շրջանի քաղաքի ծայրամասերից մեկում եւ որոշակի կենտրոնական հատվածներում գյուղերից տեղափոխվողները, բուրյատները ապօրինի կերպով զավթեր են հողել եւ սկսել են կառուցել փոքր տներ։ Նայեք, մարդիկ են եղել, ովքեր որ նույնիսկ քանդել են իրենց տները գյուղում տեղափոխել եւ վերականգնել այն քաղաքում, սա կոչվում է դախալուղտ։ Այսօր քաղաքում չկա որևէ տարածք, որը 100% ռուսական է կամ բուրյատական, բայց կան որոշակի հստակ միտումներ սոցիալիստական ձեռնարկությունների տարածքներում բնակվողներ, այդ շենքերում բնակվողներ հիմնականում ռուսներ են, սակայն դրանք կառուցվել են 1930-ականներին, հատկապես հաղճապակու գործարանին, եւ դրանք կառուցել են գուլագի կամ նախկին գուլագի բանտարկյալներով կամ տեղահանվածներով, որոնք որ հիմնական բուրյատան եղել, հետո կոլոնիզացիայի արդյունքում կուսակցության մեջ ավելացել են բուրյատների, ավելացել է բուրյատների թիվը, ընդդեմ ոչ միայն կուսակցական ղեկավարության, այլ նաև արդյունաբերական ձեռնարկություններում եւ բուրյատները սկսել են ստանալ ավելի մեծ տեղ, դա եղել է նաև բուրյատների տեղափոխման շնորհիվ։ Եվ աստիճանաբար նաև սկսել են ավելի ու ավելի մեծ տեղ գտնել քաղաքի կյանքում, սակայն քաղաքում կոմունիկացիան անհնար է կազմակերպել առանց քաղաքի կենտրոնով անցնելու եւ քաղաքի կենտրոնի հետ կապ ունենալու, եւ քաղաքը գիտեք ունի երկու խոշոր կետ, դա սա դրանցից մեկն է, իրարից բավական հեռու գտնվող երեք կամուրջ կան ընդամենը, եւ քաղաքը բաժանված է երկու մասի տրանսսիբի երկաթգծով, եւ քաղաքում կան ընդամենը մի կամուրջ, որը անցնում է երկաթգծի վրայով, տեսնում եք գետի վրա անցնող կամուրջներից մեկը, բավականին բաժանված քաղաք է, առանձնացված թաղամասերով, այն թաղամասերը, որոնք որ նշեցի, տարբերվում են պաշտոնական երեք շրջաններից, որոնք ունի քաղաքը, երեք տարբեր գույներով են նշված թաղամասերը, սրանք շրջաններն, հիմա խոսենք ինտուիտիվ շրջանների մասին, 2020 թվականին հրապարակված քարտեզ է, այսպես ասած ընդհատակյա բուրյատների խումբն է, իրենք այդպես են իրենց կոչում, ասում կարող եք կարդալ, այստեղ հետաքրքիր կերպով ինտուիտիվ կազմված քարտեզ է, եւ մարդիկ գրել են վրան, այսպես ասած, ուղղություններ, օրինակ օտարման գոտուցվող ճյուղներ, հեռու եւ վտանգավոր, եւ այլն, ուղղակի վտանգավոր, սրանք ըստ էության նկարագրում են այս թաղամասերը, այս թաղերը, չգիտեմ, այն ով կազմել այս քարտեզը, այսինքն ընդհատականացածները, այսպիսի անվանումներ են տվել, հաշվառում հետազոտությունները, որ կատարել եմ առցանց, ինչպես նաև կարծիքները, որոնք ստացել եմ ընկերներից, որոնք ապրում են Ուլան Ուդայում, ըստ էության մոտավորապես այս բաժանումը համապատասխանում է քաղաքում բնակվողների պատկերացումներին, սա եւս մեկ տարբերակ է,
districts այստեղ ըստ էության մոտավորապես սամանազատված եւ սամանագծված շրջաններին, որտեղ որ տրված են կոնկրետ անուններ, որոնք որ սովորաբար ֆոլկլորային ցակում ունեն, այսինքն ժողովուրդը այսպես է կոչում այս թաղամասերը, կեղծանուններ են տված, այսպես ասած, ածական անուններ են, որոնք մարդիկ օգտագործում են, որպեսզի նկարագրեն այնտեղը, որտեղ որենք ապրում են կամ որտեղ պետք է իջնեն, ասենք երթուղային տաքսից, որպեսզի վտանգ չսպառնան եւ այլն։ Հարցնելով ընկերներից, փորձել եմ հասկանալ, թե ինչն է տարբերում մեկին մի անձին մյուսից։ Պարզվում է, որ դա ոչ թե թաղամասն է, այլ ավելի շատ զգացական վերաբերմունքը, զգացմունքային վերաբերմունքը տվյալ թաղամասին։ Օրինակ, կանաչ թաղամասերը նշված են որպես պուստատա, այսինքն ամայի, ամայություն։ Երևի թե նախորդ քարտեզի վրա, այո։ Ну, ամեն դեպքում, այս քարտեզի վրա, օրինակ, կա մի հատված, որը նշվում է որպես պուստատա, մեկ այդ մանց կոչել է դա ամառային դրախտ։ Կա նաև ձախապնյա թաղամասը, այս հատվածը, եվ ընտեղ գրած է մեծ գյուղ և շներ։ Սա այն հատվածն է, որը որ անդհատակյա քարտեզի հեղինակները կոչել են օտարման գոտի։ Եթե մենք նայենք մեկ այլ քարտեզի, որը պատրաստել են իմ ընկերներից մեկը, կարելի է տեսնել զարմանալիորեն, գլուխը դրված լինի այստեղ եւ թեպետ գլուխը դրված այս քաղաքի ընտրում ցախ կողմը դատարկ է։ Մարդիկ կոչում են կիրզավոտ, ենթադրաբար ինչ որ կետում անցալու, այստեղ եղել է կիրպիչնի զավոտ, այսպես Այուսի գործարան, դրա համար կոչում են կիրզավոտ, բայց ոչ մեկ չգիտի դա փաստացի եղել է թե ոչ, իսկ այն է ինչ որ կոչվում է պուստիր, այսինքն ամայի տարածք, մեկ այլ քարտեզում չօգտագործված տարածքներ են, մի քանի խրուշովկա է, մեքենաների վերանորոգման բոքսեր, տարածք, որը որ անտերության է մատնված, մեծ տարածք, որտեղ ըստ էության շատ բան չկա։ Կիր զավոդը, այսինքն հնարավորությունների գործարանը, ինտուիտիվ տարածք է, ինտուիտիվ թաղ է։ Եվ այնտեղ կան նաև մեծ հրդեհից հետո մնացած դեռևս մոխրացած առարկաներ։ Բնականաբար չեմ ասում, որ տասնամյակներ այսպես է մնալու, բայց ուզում եմ ասել, որ քաղաքի շրջանների բաժանումը մնում է մշտական երևույթ, և 1970-ականներից սկսած կարելի է տեսնել դա, երբ քաղաքը փողոցային բանդաները բաժանում են տարբեր թաղամասերի, ձևում են թաղային, այսպես ասած, հեղինակություններ և բանդաներ։ Այդ թաղային բանդաները գոյություն են ունեցել սովետական տարբեր քաղաքներում, Սվետլանա Ստիվենսոնը շատ լավ վերլուծել այդ երևույթը, և շատ բան չունեմ ասելու դրա մասին, պարզապես կուզենայի նկարագրել որոշակի ժողովրդագրական, էթնոգրաֆիկ երևույթներ, որոնք որ կապված են ապրելակերպի հետ, որոնք կապված են Լեֆևրի գաղտի հասկացության հետ, այսինքն հարևանություն և քաղաքի գաղափարի հետ։ Բուրյատիայում նմանատիպ նույնիսկ ոճական ապրելակերպը ձևավորելու համար բաժանեցին թաղամասը և նպատակ չունեին մեկը մյուսին գերիշխելու, ճնշելու կամ տիրանալու մյուսների տարածքներին, ամեն մեկը փորձել է այսպես ասած մանրհանցագործությունները իրենց շրջանում սեփական աշնորհել, այսպես ասած մենաշնորհ ստեղծել այդպիսի,
եւ կոչել են դրանք շտատի, այսինքն նահանգներ, այսպես շտատի։ Եվ ըստ էության իրենք փորձել են ինչ որ ռոմանտիկ նկարագրություն կամ գաղափար հաղորդել դրան։ Ստալինյան ժամանակաշրջանից նրանք, ովքեր որ ապրել են ՊՎԶ-ի թաղամասում, ըստ էության մնացել են այնտեղ, եւ դրանք սարսափի մեջ էին ապրում, այստեղ ավազակախմբերը ստեղծել էին մի նոր մշակույթ, որը նաև զգալի էր եւ տեսանելի նաև այլ թաղամասերում։ Հիմա Made in ՊՎԶ կամ սարքված ՊՎԶ-ում սա նշանակում է, որ պետերենի սպորտային հագուստ, ուսերեն կցված կաշվե բաճկոն, երկար զրույցներ կյանքի մասին, երկելով բարերի արտասանություն, հայհոյանքներից տարօրինակորեն խուսափել, ինչ եմ ենք խուլիգան ենք կամ սատանա ենք, որ անընդհատ հայհոյանք տարբերակով, բայց քրեական սլենգի օգտագործում եւ այսպես ասած օբշակի ձևավորում, այսինքն գումար ենք հավաքում բոլորը, որպեսզի պահենք մեր բանտում հայտնված ընկերներին։ Ունենք նաև գորտոպ, որտեղ կային երիտասարդներ ավելի հարուստ բուրյատ, այսպես ինտելիգենտ ընտանիքներից, մտավորական ընտանիքներից, քաղաքում պատտվում էին դանակներում, սա գորտոպն է, այսպես ասած այդ թաղամասի հանցավոր խումբն է, տարբերվում էին, այս ասած բանվորական ռուսական խմբերից, որոնք որ ունեն, գալիս էին շատ ՊՎԶ-ից, հետո արդեն աստիճանաբար վերափոխ տարբերվում էին սրանցից, որոնք որ ավելի շատ ներկայացնում էին այդ ՊՎԶ-ն, այս սպորտային հագուստ, ՊՊԶ-ելու հատկությունը եւ այլն։ Կա նաև այսպես կոչված Չայկան Շիի հետևորդները, Չայկան Շին, գիտեք, խորհրդային միության դեմ ըմբոստացած, ռուսական մշակույթին ընդդեմ ասած եւ ավելի շատ արևելյան ուղղություն ունեցող է, ունեցող խումբն է, սկսվեց ընդհատակում, գնում էին, գալիս էին այն տարածքից, որ իրենք կոչում էին Թայվան, կային բարկուտներ, խուլխուզներ եւ այլն, որոնք նոր ձևավորած խմբերին, բոլորն էլ ընդդիմանում էին որևէ տեսակի ռուսական խմբերին։ Չայկան Շիստները ստեղծել էին իրենց սեփական, այսպես ասած, վարվեցողության կանոնները, հակնվում էին շատ ավելի կոկիկ, քան ռուսները, թանկարժեք հակուսներ էին կրում, հարկում էին մեծերին, աղջիկներին լավ էին վերաբերում եւ հարգալից հրաժարվում էին ընդունել իրենց վրա որևէ, այսպես ասած, քրեական մշակույթի ստվեր, չէին ենթարկվում որևէ քրեական հեղինակություններ եւ այլն։ Չայկան Շիստները հստակ բաժաններ են իրենց մեջ քաղաքը, այս փողոցից փողոց Չայկան Շիստ մեկներն են, առաջիններն են, մյուս փողոցից մյուս փողոց Չայկան Շիստ երկրորդ խումբն է եւ այլն։ Եվ հետո արդեն դեռ դեպքեր 86 թվականին, որ բուրյատները մեծ խմբով հարձակվեցին քաղաքի կենտրոնի վրա, այնտեղ որ տեղադրված էր Լենինի գլուխը, եւ սկսեցին բողոքի ակցիաներ իրականացնել։ Այսպես ասած, հանցավոր խմբերի մշակույթը եւ քաղաքի իրավունքը շատ հետաքրքրեն փոխկապակցված են։ Դրանք հիմնված են գիտելիքների, ծանոթության եւ սեգրեգացված լինելուց հրաժարվելու իրավունքի վրա։ Լեֆևրը գրել է, որ քաղաքաբնակը, ով ապրում է քաղաքի սրտում, ունի առավելություն եւ արտոնություն, հենց եթե ինքը աղքատ է, ունի այլ կապ կյանքի հետ, քան այն կյանքը, որը որ տարապարից կերպով ապրում է, արվարձանում բնակվողը կամ քաղաք նոր տեղափոխվածը, կենտրոնում ապրողը,
ունի նախաձեռնության ազատություն, նա կիսում է եւ վայելում է քաղաքի փառքի, պատմական փառքի բոլոր օգուտները եւ իր առօրյա կյանքի փորձառությունը ամեն օր չի ենթարկվում փլուզման եւ քայքայման։ Ուլանուդե կենտրոնում դուք իրականում չեք կարող գտնել այդ թարմությունը, որը նկարագրում է Լեֆևրը, Փարիզի կենտրոնը, աչքերով չէ նայելով, այդուհանդերձ քաղաքը զավթել է կամ գրավել է, կամ քաղաքի կենտրոնը գրավել է, կամ քոնը այնտեղ քո հետքը թողելը շատ կարևոր էր այս ավազակախմբերի մեջ տեղի ունեցող էթնիկ ընդհարումների ժամանակ։ Նոր տեղափոխված բորյատները փորձում են այդպիսով ցույց տալ, որ իրավունք ունեն քաղաքի նկատմամբ, եւ բնականաբար Լենինի գլուխը կենտրոնն էր այդ ընդհարումների։ Գյուղերից տեղափոխված բորյատներ, այսպես կոչված կալխոզնիկները, ապրում են քաղաքի արվարձաններում, անունը որ տրված իրենց Գալավարի էր, ինչու, որովհետև սկզբում տեղափոխվածները քաղաքին ծանոթ չէին, քաղաքի անցուդարձին եւ կյանքին, բայց իրենց համար հանդիպման վայրը Լենինի գլուխն էր եւ փորձում են այնտեղ ցույց տալ իրենց ուժը, որ եկել ենք գրավել քաղաքը, եւ դա ցույց են տալիս, որ բարձանում են Լենինի գլխի վրա։ Դրա համար էլ սա փորձ է ցույց տալ, որ մենք ֆիզիկական իրավունք ունենք քաղաքի նկատմամբ, ինչը բավականին տարբերվում է Լեֆևրի մոտեցումից, որը ավելի շատ հիմնված էր ավանդույթի եւ գիտելիքի վրա։ Այլ խոսքով, այս թաղային բանդաները վերածեցին Ուլան-Ուդեն մի քաղաքի, որը որ բաժանված էր նահանգների շտատերի, եւ հիմնական նպատակն այն էր, որ մեկը մյուսի տարածք ներխուժելով հաստատեն իրենց գերակայությունը, իրենց ուժն ու իշխանությունը ցույց տան։ Եվ նաեւ ձևավորվեց համակաղակային ռեկետորների խումբ, մարդիկ, որոնք որ զբաղվում են ռեկետով, ուղղակիորեն դրանք իհարկե անհետացան, բայց այդ մշակույթը, ագրեսիվ մշակույթը շարունակվում է գոնե վիրտուալ ձևով այսօր իր դրսևորումներ ունենալ։ Ինտերնետային կատակներ, Ժիրինովսկի և Վալուևի դեմքը նայեք, բոլորը վերաբերում են Ուլան-Ուդեին, բոլոր են տարածքները, որոնց մասին ենք խոսել։ Ասենք շուկան, էլևատորը, դրանք բոլոր քաղաքի ինտուիտիվ թաղեր են, որոնց մասին խոսում են այս մարդիկ։ Եթե մենք համաձայնենք, որ քաղաքացիները ընդունում են շրջանների կամ թաղերի գոյությունը, ինչ կարող ենք ասել այդ դեպքում այսօր ընթացող սոցիալական գործընթացների մասին, որոնք այդ գաղափարները պահում են և նոր կյանք են հաղորդում դրանց։ Երկու օրինակի մասին կուզենայի խոսել, մեկը բուրյատական թաղամասից, մեկը ռուսական թաղամասից վերցված, բայց հիշեք, որ սրանք ընդամենը երկուսն են, իսկ իրականում դրանց թիվը շատ ավել է մեծը։ 1991-ից սկսած Ուլան-Ուդեում, երբ փակվեցին մեծ ձեռնարկությունները, եղավ խոշոր ուրեմն միգրացիոն հոսք, ներհոսք եւ արտահոսք միաժամանակ, որովհետեւ ոչ միայն գալիս էին, այլ նաեւ լքում էին քաղաքը, եւ բուրյատները ստեղծեցին հետեւյալ պատմույթը։ Գալիս է մեկը, հետո գալիս են եղբայրները, քույրերը, հետո ընտանիքի մյուս անդամները, հետո գրավում են մի հատ մեծ հողատարածք, այնտեղ սկսում են զբաղվել գյուղատնտեսությամբ, անասնապահությամբ եւ այլն, եւ կար այս տենդենցը նաեւ հետխորհրդային քաղաքների
կար այս միտում նաև հետ խորհրդային բոլոր սիբիրյան քաղաքներում, որը նկատել էր, եւ Ելոկինան եւ Գրիգորիչը ունեն երկու տարբեր բարամթերք, որ օգտագործում են այս գործընթացը նկարագրելու համար, գրում են ոչ քաղաքային կամ դեռևս ոչ քաղաքային մտայնության մասին։ Ռուսերեն Նեդոգորոդ։ Երբ որ խոսում են նմանատիպ հարևանությունների կամ հարևանության կամ նման թաղամասի մասին, սրանք քաղաքը նախագծողների մտքում չի եղել իհարկե, բայց սրանք շատ հաճախ դառնում են անտեսանելի իշխանությունների համար, վարչական տեսանկյունից ունեց, բայց փաստացիորեն դրանք կարող են լավ բնակեցված խոշոր տարածքներ լինեն, պարզապես դրանք դեռևս չեն տեղավորվում քաղաքային իշխանությունների տեսլականի մեջ, թե ինչպես պետք է ընթանա, այսպես ասած, ուրբանիզացիան այդ քաղաքում։ Իրենց համար դրանք անտեսանելի են, բայց այն մարդիկ, ովքեր բնակվում են այդտեղ, ունեն շատ կոնկրետ նպատակ։ Մարդիկ, ովքեր բնակվում են այնտեղ, ըստ էության սոցիալապես փակ խումբ են, որոնք որ բոլորը կապված են այն շրջանի հետ, որտեղից որ եկել են, այն գյուղական տարածքի հետ, որտեղից որ եկել են, Ուլան Ուդեում կա ԱԿ կոչված թաղամասը, որտեղ որ բնակվել են բուրյատներ Կիչինգայից, և կարող ենք կոչել սա ինչ-որ տեղ մեկուսացված փակ համայնք, որովհետև անտեսված այդ թաղամասերի բնակիչները ապրում են այդտեղ հնդրաշները, որ ապորենի առևտրով են զբաղված Մոնղոլիայի կամ Չինաստանի հետ, և շատ հաճախ այդ այսպիսով այդ անտեսված թաղամասերը կարելի է կապել գլոբալ տնտեսության և առևտրի և Գրիգորիչը նշում են, որ սրանք անցումային ձևեր չեն, սրանք մշտական վիճակ են, և դրանք հանդիսանում են ոչ թե գլոբալ հյուսիսի կամ հարավի կամ արևմուտքի ներկայացուցիչ, այլ ավելի շատ արևելյան ներկայացուցիչ, ընդվորում ակնարկելով իհարկե Ռուսաստանի արևմուտքին, արևմուտքին, արևելքին, ներկայացում Ռուսաստանի արևմուտքին, հյուսիսին կամ հարավին։ Մարդիկ, որոնք գալիս են այստեղ միգուցե և ժամանակավորապես կամ ժամանակավոր բնակություն հաստատելու համար, իրականում դառնում են մշտական բնակիչ և ի վերջո վերածվում են թաղամասը ինտուիտիվ թաղի։ Եվ կան իհարկե գործնական որոշակի նկատառումներ, իրենք ոչ թե փորձում են լրացնել ինչ-որ բաց կամ պարզապես գտնում են, փորձում են որոշապես զարգացնել այդ թաղամասը, և այստեղ կան իհարկե գործնական որոշակի խնդիրներ, ճանապարհներ չկան, որոնք կապում են այդ թաղամասը քաղաքի հետ, քաղաքը անտեսված է սոցիալական, այդ թաղամասը անտեսված է սոցիալական տեսանկյունից, և երբեմն այդ մարդկանց պետք է նաև ինչ-որ տեղ կոմպենսացնել ծառայությունների բացակայությունը, աղբահանություն չկա, կոյողիներ չկա, խոշոր խանութներ չկան, կինոթատրոններ չկան, բանկեր չկան, և ինչ-որ ձևով այդ ենթակառուցվածքների բացակայությունը պետք է ծածկել, բացի դրանից, այդ թաղերը դիտարկում են որպես շրջաններ, շատ դեպքերում օրինակ բուդդիստական կենտրոնները, փոքր աղոթատներ կամ փոքր տաճարներ են կառուցվել Ուլան-Ուդեի կենտրոնում, խնդրեմ, մի օրինակ, սա բուդդիստական կենտրոն է, և ըստ էության այստեղ որպես հոգևորաշնոր նշանակվում են այնույն գյուղական տարածքից դուրս եկած հոգևորականները, որտեղից որ տեղափոխվել են նաև տվյալ թաղամասի բնակիչները, այսպես կոչված ինտուիտիվ թաղի գաղափարը
հնարավորություն է տալիս խոսափել ապարտյուն քննարկումից կամ անպատող քննարկումից, թե արդյոք այս թաղամասի կյանքը իրականում գյուղական է, թե քաղաքային է։ Ակադեմիական իմաստով կա այսպես կոչված սուբ-ուրբանիզացիա, որը շատ վերաբերում է արվարձաններին, որը կարծես թե ունի այս դիխոտոմիան, այսինքն երկիմաստությունը, երբ արվարձան կարելի է համարել ցանկացած քաղաքային թաղամաս, բացի կենտրոնից, որտեղ որ կան տարբերություններ, վերաբերմունքի մոտեցումներ, արժեքների մշակույթի, ինձ համար ավելի հարազատ է հետևյալ գաղափարը. Արդյոք շրջանի գաղափարը գոյություն ունի, թե ոչ, և ինչքանով այդ գաղափարը ըստ էության ազդում մարդկանց կողմից սեփական կյանքը ձևավորելու մոտեցումների վրա։ Ուլան-Ուդեում սրա բանալին այն է, որ կա բյուրատական ապրելակերպ, և բյուրատական ապրելակերպը տարբերվում է ռուսական ապրելակերպից, և բյուրատները ավելի կապված են հողից, բխող ուժին, իրենց նախնիների հավատամքին, իրենց նախնիների ավանդույթներին։ Երկու օրինակ պիտի ներկայացնեմ, մեկը բյուրատական օրինակ է, Վերխնյա Բիրոզովկա թաղամասի սկսենք։ Սա թաղամաս է, որը գտնվում է անտառածածկ տարածքում, որը դարձել է սոցիալական ինտենսիֆիկացիայի, իմ խոսքերով, արդյունք։ Այստեղ կան իրար հակասող բավական լուրջ ճնշումներ, կան առանձին վերցված գեղեցիկ կառուցված տներ, էլիտային պատկանող տներ և նաև աղքատ տներ։ Այն քարտեզը, որը ձեզ ներկայացրեցի, ներկայացնում է այս տարածքը որպես գեղեցիկ, բայց վտանգավոր։ Ինչն է վտանգավոր այս թաղամասի դեպքում։ Սա տարածքներից մեկն է, որը դեռևս նախահեղափոխական շրջանում արդեն բնակեցված էր։ Սա այսպես կոչված հոգիների բնակեցված տեղն էր։ 18 բուրյատական ընտանիք էր այստեղ բնակվում, ունեին նաև օբոյի, այսպես ասած, սրբավայրը, որը որ նվիրված էր այս տարածքների պահապան ոգու։ Խորհրդային Միության շրջանում այդ տաճարը քանդվեց, կամ այդ սրբավայրը քանդվեց, և հետո խորհրդային ծրագրեր, որոնք որ նախատեսված էին այս տարածքը կառուցապատելու համար, ծախողեցին մեկը մյուսի հետևից։ Բուրյատները ասում էին, որ ոգիները զայրացած են, և իրենք վրեժխնդիր են լինում հետ խորհրդային շրջանում, երբ այստեղ բացվեցին նաև այսպես ասած էթնոգրաֆիկ թանգարան և այլն և այլն, բուրյատական ընտանիքները, որոնք որ բնակվում էին այս այդ 18 ընտանիքները, սկսեցին նորից կատարել ծեսեր, որոնց նպատակն էր պաշտամունք մատուցել այդ հոգիներին։ Սա բարձր տեղ է, հոգիները այստեղ են, և այդ պատճառով էլ վտանգավոր այստեղ բնակվելը, կարող ես բնակվել, եթե դու պաշտամունք ես մատուցում այդ հոգիներին։ Եվ էթնոգրաֆիկ թանգարանը ավելի վտանգավոր դարձրեց այս թաղամասը, որովհետև այնտեղ հավաքված են շամանների առարկաներ, և այդ թվում նաև բերում են այստեղ այլ առարկաներ, որոնք որ այսպես ասած համարվում են սուրբ, որոնք ունեն պահպանիչ նշանակություն, և բերված են տարբեր այլ տեղերից, ինչը ավելի վտանգավոր է դարձնում այդ տեղը, որովհետև մյուս տեղերի հոգիներն էլ գալու են, վրեժխնդիր լինեն։ Եվ բացի դրանից բազմաթիվ նախնիներ սպանվել են, և այդ նախնիների ոգիները նույնպես միացել են գերբնական ուժերին։ Այսինքն լավ կազմակերպված բուրյատական եկեղեցին նույնպես ցանկացել է, այսպես ասած, իր մասնաբաժինն ունենա այս հոգևորապես հզոր թաղամասում։ Գլխավոր լաման այնտեղ տուն կառուցեց, վառեց, այրվեց այդ տունը, երեք լամաներ մահացան, և բուրյատները խոսում են նրա մասին, որ շամանական ոգիները վրեժխնդիր եղան։
Լաման բնականաբար կանգ չառավ, վերցրեց այդ նույն տարածքը եւ այնտեղ կառուցեցին բուդդիստական տաճար։ Եվ խոս գնաց նրա մասին, որ եղել են երևի ջարդեր, դրա համար էլ այսքան մեծ թևով զայրացած հոգիներ են հավաքված այդ տարածքում։ Կային մարդիկ, որոնք որ ուրախ էին բուդդիստական, բուդդայական տաճար կառուցելու հանգամանքով, որտեղ համարում են, որ այս դեպքում զայրացած հոգիներին կարելի հավասարակշռել բուդդայի ներկայությամբ։ Եվ գնալով այս տարածքը դարձավ անտեսված, այս տարածքը դարձավ ավելի գրավիչ, այնտեղ ավելացվեցին որոշակի հանգստավայրեր, ռուսները հիշեցին, որ այստեղ փորձ է կատարվել ցարական Ռուսաստանի ժամանակ կառուցել նաև քրիստոնեական եկեղեցի, հետո մահմեդականության հետևորդ մեկը Բուրյատիայից որոշեց, որ պետք է ինքն էլ կառուցի այստեղ իր տեղը, և գաղափարն էր, որ եթե բուդդիստները այստեղ կառուցել են իրենց տաճարը և եթե ճիշտ վարվեն, ապա կստանան երկնային զորություն և այդպիսով նաև կկարողանան առողջացնել այս տարածքը, և եթե չար ոգիները կամ շամանների ոգիները լսեն բուդդիստական տաճարում բարձրացվող աղոթքները, և եթե բուդդիստները ապրեն ճիշտ կյանքով, այդ դեպքում կկարողանան ազատագրել այդ տարածքը չար ոգիների գերությունից, և այդ ոգիները նույնպես կընդունեն, այսպես ասած, բուդդայականությունը։ Սա ըստ էության լրիվ հակապատկերն է Կիրզավոդի, որի մասին խոսեցինք, որտեղ գրեթե ոչինչ տեղի չի ունենում։ Հիմա պիտի ավարտեմ իմ դասախոսությունը ներկայացնելով վերջին օրինակը Ստալինյան շրջանից, այսպես ասած գործարանային շրջանը, որտեղ որ առաջինը եղել է ՊՎԶ-ն, որը հետագայում վերածվել է ինքնուրույն շրջանի, որտեղ ավելացվել են բազմաթիվ նաև նոր օբյեկտն է սա, փողոցներից մեկն է ՊՎԶ-ի, Գավիչևը, նշել է, որ նմանատիպ արդյունաբերական թաղամասը ավելի շատ իմիտացիա են ուրբանիզացիայի, այսինքն կարծես թե Լեֆևրի գաղափարին մոտ գաղափար ուներ, և նման շրջանները չունեն, այսպես ասած, իմունիտետ չունեն, գործարաններ չունեն, խանութներ, և չունեն, այսպես ասած, սոցիալական բազմազանություն։ Եվ նույնիսկ այն դեպքում, եթե դա կառուցել են ստրուկները կամ գերիները, և եթե այստեղ ավելացվել են նաև Բրեժնևյան շրջանի շենքեր, եթե փոխվել են նաև բակային տարածքները, ավելացվել են պանելային շենքեր, միևնույնը թաղամասը չգործել իր ուրույն տեսքը, և սրանք ավելի մարդկային տեսք ունեն, այսպես ասած, բայց խնդիրը նրանում է, որ նախագծողները նայում են ընդամենը երկչափ պատկերին թղթի վրա, և իրենց այս մոտեցումը կարելի է միայն ընկալել որպես այսպես ամայի տարածքի ոչ ուրբանիզացված զարգացման մոտեցում։ Ես իհարկե դրա հետ համաձայն չեմ, քանի որ սոց գարադոկի նախագծողները երբեք իրենց աչքի առջև չեն ունեցել եվրոպական քաղաքը։ Այս քաղաքներում, այսպես ասած, բոլոր այդ խանութները, բանկերը և մյուս բաները պլանում բացակայում էին, և այն ինչ որ անհրաժեշտ է, had to accept a specific way of life and
suggestion is that regardless of whether Իմ առաջարկությունը հետևյալն է, անկախ նրանից թե դա իրականում լիարժեք քաղաքային է թե ոչ, PVZ-ն եղել եւ մնում է ինտուիտիվ թաղ, որը ամբողջ քաղաքում ընդունված է որպես մի թաղամաս, որտեղ կան իր ուրույն բնակիչներ եւ որտեղ կա սեփական մշակույթ։ Գործարան դեռևս շարունակում է աշխատել շատ ավելի փոքր ծավալներով, բայց երևի թե խորհրդային շրջանում էստեղ եղել է, այսպես ասած, ինժեներական էլիտայի բնակավայր, որը որ լքել է քաղաքը գործարանը փակվելուց հետո, եւ այստեղ է նաեւ ձևավորվել նախկինում ամենադաժան եւ ամենաահասար սուրբ երիտասարդական ավազակախմբերից մեկը, բանդաներից մեկը։ Հաջորդ սլայդը չի աշխատում։ Anyway, today the occupants face crumbling brickwork, ancient dangerous electric wires, disintegrating sanitary arrangements and terrible smells. Տհաճ հոտեր, աղբահանության բացակայություն, կոյուղ ու վատ աշխատանք եւ դրա հետ մեկտեղ այս սոց գարադոկը մնում է հատուկ մի թաղամաս ուրանդայի բնակիչների համար, ինքս խորհրդային, այդ տարածքը խորհրդային է։ Եվ ինչպես մարդիկ են ասում, դա կարծես թե վերադարձ է անցյալ պատմություն։ Չկա այսպես կոչված առևտրային խոշոր ինտրուզիվ ճարտարապետություն եւ կառուցապատում։ Եվ բնակիչները այս թաղամասի քայլեր են ձեռնարկել, որպեսզի իրենց թաղամասը վերականգնվի, կազմակերպել են ցույցեր, վարձել են հեռուստատեսային օպերատորներ, ռեժիսորներ, որպեսզի կարողանան նրանց աջակցությամբ ֆիլմ պատրաստել իրենց թաղամասին վերաբերյալ, հետապնդել են քաղաքային իշխանությունները, փորձել են համոզել նրանց, որ պետք է այդ քայլերը արվեն, եւ ի վերջո կարողացել են պահպանել այդ արդյունաբերական թաղամասի պատկերը։ Եվ այստեղ նյութական արժեքները ըստ էության ընդհանրապես առիթ են հանդեսացել ավելի կարևոր ոչ նյութական արժեքների պահպանման համար։ Եվ սոց գարադոկի ամենակարևոր արժեքը այնտեղ բնակվողների համար դա իհարկե մասամբ նյութական բարեկեցությունը, բայց ավելի շատ անտեսանելի այն արժեքն է, որը որ փող կապակցված է այսպես կոչված խորհրդային անսամբլի հետ, ճարտարապետական անսամբլի հետ, այսինքն կրկնվող շենքեր եւ այլն, որտեղ որ իրենք տեսնում են այսպես ճարտարապետական ինչ որ մի համալիր, որը պետք է դիտարկել որպես մեկ ամբողջություն, սա ոչ թե անհատի իրավունքն է ունենալ բնակվելու հաճելի տարածք եւ հարմար պայմաններ, այլ ավելի շատ թաղամասը, որպես այդպիսին դիտարկում են որպես ինտուիտիվ թաղ, ավարտելով հետ խորհրդային քաղաքները շատ հաճախ նկարագրում են որպես կոնգլոմերատներ, որտեղ որ կան շրջաններ կամ թաղամասեր, որոնք իրար հետ լավ փոխկապակցված չեն, եւ այստեղ կան այսպես կոչված նետագորդ հասկացողության հետևող թաղամասեր, որտեղ որ բնակվում են քաղաք տեղափոխված անձիկ, մարդիկ, որոնք որ հայտնվել են քաղաքներում ի շնորհիվ խորհրդային այսպես կոչված նախագծողների, ճարտարապետների գաղափարների, եւ կարծես թե այդ թաղամասերում ձևավորվում են առանձին գյուղերի կոնգլոմերատներ։ Մազունում եւ այլոք հակադրվում են սրան, որ խորհրդային շրջանում ձևավորվել է ուրույն քաղաք կամ քաղաքի տեսակ, բայց խորհրդային միության փլուզումից հետո վերջին 20 տարվա ընթացքում այդ ամբողջական պատկերը քայքայվել է այն պատճառով, որ քաղաքներում են հայտնվել նորեկներ, եղել են միգրացիոն հոսքեր, եւ
ձևավորվել են այս քաղաքների, այսպես ասած, արվարձաններ եւ ոչ մասնավոր հատվածը, ոչ իշխանությունները, ոչ նույնիսկ կառավարությունը ոչ հետաքրված է, ոչ հնարավորություն ունի դարձնելու այս միտումները կամ կանգնեցնելու դրանք եւ քաղաք գյուղ կենտրոն ծայրամաս դեռևս ոչ քաղաք մոտեցումները ըստ էության անդադարում են, բայց կարելի է նաեւ ունենալ ավելի մեղ տեխնոլոգիական մոտեցումներ, ունենալ ինչ-որ ավելի հեռանկարային պատկերացումներ եւ փոխանակ ասելու դեռևս ոչ, ասենք ինչ-որ մի պահից սկսած դատավերացվի քաղաքի, մենք կարող ենք դիտարկել այս քաղաքները որպես ինտուիտիվ թաղերից բաղկացած քաղաքներ, որոնք որ ըստ էության տարբերվում են մեկը մյուսից, քաղաքները որտեղ որ կան նոր բնակիչներ, եկած բնակիչներ, որտեղ կենտրոնը ինքնին հանդիսանում է մյուս թաղերի պես մի այլ թաղ եւ կենտրոնը այլևս կարիք չունի։ Իրոք, բոլորին կապող կետ լինելու, եվ որ հնարավոր է գործողություններ ձեռնարկել նաև, ասենք, քաղաքի կենտրոնից դուրս եւ քաղաքի կենտրոնից դուրս եղող թաղամասերում իրականացնել այլ գործողություններ, ասենք, անել բուդիֆիկացիա, սա բուդիֆիկացիայի օրինակ է, խնդրեմ։ Իհարկե սա արված է զուտ երևակայական մակարդակով, մարդիկ կարող են պատկերացնել, դա ինի գլխի տեղը Բուդային, խնդրեմ, եւ կարելի օրինակ սրա փոխարեն դնել, եթե խոսում ենք ասիականացման մասին տարածքի, Չինգիս խանի գլուխը տեղադրել դրա փոխարեն, այսինքն մարդիկ կոնկրետ գիտեն որոշ մասը, այդ մասով են հետաքրքրված, բայց մյուս թաղամասերում պատրաստ են գործողությունների գնալ, որպեսզի հաստատվեն, պաշտպանեն եւ ինչ որտեղ ներկայացնեն երևակայական կերպով սեփական մոտեցումները։ Շնորհակալություն։ Thank you Professor Humphrey. Շնորհակալություն Professor Humphrey։ Thank you very much, Caroline, for your interesting talk. I'm Vlada Baranova, yeah. My question concerns the methodology. Methodology. You define the intuitive districts like a part of common knowledge, հաղորդակից են այդտեղ բոլոր բնակվողները, բայց երբ խոսքը գնում է նույն թաղամասում բնակվող էթնիկ բուրյատների եւ ռուսների մասին, արդյոք այդ գիտելիքը նրանք իսկում են կամ կարելի է օրինակ այն կապել այսպես կոչված մենթալ քարտեզի հետ, որը որ հիմնականում ձևավորվում է տվյալ տարածքում բնակվողների կենսագրության, նրանց վարքագծի հիման վրա։ Եվ ինչպես է դա փոխ կապակցվում քաղաքի մյուս թաղամասերում դրսևորվող նույն վարքագծի հետ։ Համադրելի է մենթալ քարտեզի հասկացության հետ, եւ մեթոդաբանական տեսանկյունից իհարկե պետք է լուրջ հետազոտություն կատարել, որը մասշտաբային հետազոտություն, որպեսզի կարողանանք ունենալ նման թվով քարտեզներ, բայց ինձ խնդրել են, որպեսզի ներկայացնեմ այս իմ պրեզենտացիան, այդ խնդրանքը ստացել եմ մեկ ամիս առաջ, բավականին արագ պետք է աշխատեի, բայց քարտեզներն են ներկայացնելու համար, դրանք համատությունը կատարելու համար, երևի թե ավելի շատ ժամանակ է պետք եւ ավելի շատ հետաքրքրություն պետք է կատարվեր, եւ կարելի է գտնել իհարկե որոշակի գաղափարներ, որոնք որ ըստ էության կարելի է
համադրել, թե պետք կարող է իմ պատկերացած թաղամասն ու ձրը իրենց տարբերվել, կամ այլ անուններ ունենան։ Thank you. Now we have a break. Շնորհակալություն, հիմա ընդմիջում։